Հաշտության մասին չենք կրնարխոսիլ, եթե հիմնական հարցը չլուծենք։ Հաշտվել է առաջ ճանաչում պետք է դալ։ C'est dans le contexte Grèce-Hans Nachumpi nesterdzats vadaroch mtnolordin եւ սեպտեմբեր 11-ի ահապեկչական արարքներուն հետևող միջազգային բրգված զգացության ենթահողին վրա է, որ քննարկվեցավ եւ քվեարկվեցավ Alain Lamassoure-ի զեգույցը եւ խորհրդարանի մեջ։ Le rapporteur Alain Lamassoure. Ces amendements sont adoptés. The amendments are carried. Article 39, section 1. We have amendment 65. C'est à l'initiative du Arachin Ankamallalov, Եվրոպայի հայ տադի Հանս Նախումպի նախաձեռնությամբ, որ գազմվեցավ Եվրոպահայ 150 գազմագերբություններու եւ միություններու զինակցությունը, փողոքի ցայն փակացնելու գերծ հաշտության Հանս Նախումպը վերագազմելու ջիքերունտեմ, երբ անիրը ստեղծման օրեն իսկ արդեն վարգապեկված էր համայն հայության եւ մասնավորապար Եվրոպահայ համայնքներու մոտ, et en particulier par les communautés arméniennes d'Europe. Տերգարտեն, շվեդացի կանաչ, եվրո երեսփոխանը, մտադրած էր ցեղասպանության եւ Հայաստանի շրջափակման նյութերը արձաձել։ Առանց ավելորդ ցեվականություններու, այսինքն ջիշկրիտ բարերը կործածելով։ Իր նախնական զեկույցի մեջ իսկ շնորհիվ հայտադի Եվրոպայի հանձնախումբին եւ անշուշտ Հայաստանի ներգայացուցչության ջիքերուն, Պերգարտոն հայկական հարցերը եւ իմասնավորի ցեղասպանության փաստը կարևորությամբ շեշտեց։ Nous étions très contents, très honorés, puisque des différents des 15 pays de l'Union européenne. Շատ ուրախ էինք, շատ բավարար զգացանք, որովհետև Եվրոպիության 15 երկիրները Հայաստանի Հանրապետության տեսպանները, Հայաստանեն հյուրեր, սպյուրքեն նվիրատուներ, Եվրոպայի համայնքներու ղեկավարներ եկած էին։ Բոլորս կոհ էինք, որովհետև մեր գրասենյակը կյանք կարներ Բրյուսելի Եվրոպական թաղամասի սրդին մեջ։ Եվրո հանձնախումբեն եւ Եվրո խորհրդարանի Շենքեն քանի մվարյան հերավորության վրա։ Parlement européen et là les gens découvraient ce que c'était. Եվրոպայի հանրային գարդիկի մեջ ժիսկար դեստ